Ողջույն բոլորին, այս վիդեո դասի ընթացքում մենք ուսումնասիրելու ենք մի շատ կարևոր թեմա՝ JavaScript-ի ֆանկշնները, ծանոթանալու ենք իր տեսակների հետ, հասկանանք ոնց է աշխատում և ընդհանրապես ինչ դեր ունի ֆունկցիաները ծրագրավորման մեջ։ Իրականում ֆունկցիաները շատ կարևոր դեր ունեն ծրագրավորման մեջ, մեզ շատ օգնում են։ Առաջինը ինչումն են օգնում, երբ որ մենք ուզում ենք մեկ հատ գործողություն անել եւ այդ գործողությունը անել ինչքան որ ցանկանանք, մեկ կամ մի քանի անգամ, կրկնենք գործողությունը, մենք օգտագործում ենք ֆունկցիաներ։ Այսինքն, մի հատ պարզ բան հասկանանք, որ ֆունկցիան մեզ ազատում է կոդի կրկնումից։ Մենք մի տեղ գրում ենք ֆունկցիան, հետո արդեն տարբեր տեղեր կարող ենք կանչել այդ ֆունկցիան եւ աշխատել դրա հետ։ Երկրորդը, ֆունկցիան դա մի ընդհանուր տարբեր գործողությունների բազմություն է, որը իր մեջ ներառում է տարբեր գործողություններ։ Այսինքն, մենք կարող ենք մեկ հատ ֆունկցիայի մեջ գրել տարբեր գործողություններ, եւ այդ տարբեր գործողությունները ունենան մեկ անուն, եւ հետո այդ մեկ անունը կանչելուց այդ ընդհանուր տարբեր գործողությունները դառնա մի ընդհանուր զանգված եւ կատարի գործողություն։ Եթե ուզում եք առաջինը տեղեկացված լինել վիդեոդասերի մասին, կարող եք բաժանորդագրվել ալիքին եւ սեղմել զանգակի կոճակի վրա։ Իսկ մենք անցնենք առաջ եւ ուսումնասիրենք այսօրվա թեման։ Բաժվենք առաջ եւ ծանոթանանք JavaScript-ում ֆունկցիաների տեսակներին։ Ֆունկցիաների տեսակները JavaScript-ում 3-ն են. function, expression, եկեք գրեմ որպես մեկնաբանություն, function, expression։ Երկրորդը function declaration եւ երրորդը row function։ JavaScript-ում ֆունկցիա հայտարարելու համար մենք պետք է օգտագործենք function բանալի բառը, այսպես մենք ասում ենք, որ պետք է ստեղծենք ֆունկցիա։ Ինչ ֆունկցիա, դա արդեն հերթականությունը կասի, թե մենք ֆունկցիայի ներսում ինչ կանոններ օգտագործենք, արդեն կպատկանի մեր ֆունկցիային։ Հաջորդը, որ մենք պետք է գրենք, դա մեր ֆունկցիային որևէ անուն տալն է, այսինքն, երբ որ մենք ուզենանք մեր ֆունկցիային դիմենք, դիմենք իր անունով։ Այստեղ շատ կարևոր է հիշել մի պայման, որ ֆունկցիայի անունը մեջի պարունակությանը բնորոշ ինչ որ մի հատ անուն լինի։ Եկեք այստեղ ես գրեմ ֆունկցիա անունը say։ Դրանից հետո դրվում է սովորական փակագծերը եւ այնուհետեւ դրվում է արդեն ձևավոր փակագծերը, ինչի մեջ արդեն գրվում է ֆունկցիայի ամբողջ գործողությունը։ Այստեղ ես ինչ գրեմ, արդեն կպատկանի ֆունկցիային, եւ ֆունկցիայի մեջի ամբողջ այս զանգվածը կկատարի արդեն, երբ որ մենք մեր ֆունկցիան արդեն անունով կանչենք։ Եկեք ես այստեղ պարզ հասարակ ֆունկցիա գրեմ, մենք անցել ենք alert-ը։ Հիմա արդեն այս alert-ը գտնվում է մեր ֆունկցիայի մարմնում, արդեն մեր ֆունկցիայի ներսում է գտնվում եւ համարվում է ֆունկցիայի գործողություն։ Գրեմ այստեղ hello javascript, ենթադրենք։ Հիմա եկեք վերադառնանք մեր browser ու տեսնենք ինչ է կատարվել։ Թարմացնենք, տեսնենք, որ ոչ մի բան մեզ չի տալիս, բայց մենք հիշում ենք, երբ որ alert էինք անում, մեր browser-ը modal պատուհաններ իջեցնում, եկեք սա ես նորից դուրս հանեմ ու տեսնենք։ Մեր browser-ը modal պատուհանը իջեցնում եւ այս մեջի գրածը արդեն արտացում է էկրանին։ Բայց ինչի համար սա չտպեց, քանի որ մենք ֆունկցիան պետք է կանչենք։ Մենք ֆունկցիային տվել ենք անուն, ինքը ունի say անունը, եւ երբ որ մենք ֆունկցիան կանչենք, ահա վերջում պետք է դնենք նաեւ այս փակագծերը։ Տեսեք, հիմա արդեն մեր ֆունկցիան աշխատում է։ Հիմա որ թարմացնեմ, արդեն մեր ֆունկցիան կաշխատի։ Այսինքն, ֆունկցիան գրելուց, հայտարարելուց, այնուհետեւ ֆունկցիայի մեջ կանոնները գրելուց եւ ինչ որ մի հատ function գործողություն ստանալուց հետո մենք պետք է մեր ֆունկցիան պարտադիր կանչենք, որպեսզի մեր ֆունկցիան սկսի աշխատել։ Այստեղ ես եկեք դարձնեմ alert-ը console, որպեսզի մեզ անընդհատ չխանգարի այս modal պատուհանը։ console.log թարմացնենք եւ տեսնենք, արդեն այս ամենը տպել է console-ում։ Եկեք եւս մեկ անգամ say-ը կանչենք ու մի քանի անգամ կանչենք, տեսնենք ինչ կտպի։ Ահա տեսնում ենք, մենք կանչել ենք մեր ֆունկցիան 4 անգամ եւ 4 անգամ տպել է JavaScript։ Հիմա ինչ կարող ենք հասկանալ, այսինքն, երբ որ մենք
ուզում ենք մի գործողությունը մի քանի անգամ անել, մենք ուղղակի մեր ֆունկցիան մի քանի անգամ կանչում ենք, ոչ թե նույն կանոնները գրում ենք մի քանի անգամ։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ արդեն ֆունկցիան մեզ ազատում է կոդի կրկնումից։ Այստեղ մենք ուղղակի շատ պարզ բան ենք գրել, բայց պատկերացրեք, ֆունկցիայի մեջ լինում է շատ երկար կոդ, ու այդ երկար կոդը մենք կարող ենք ուղղակի մեկ անունով մի քանի անգամ արդեն տարբեր տեղեր կանչել եւ օգտագործել։ Ահա սա է ֆունկցիայի կարևոր նշանակությունը։ Հիմա տեսեք, այստեղ մենք օգտագործեցինք ֆունկցիա, բայց ի՞նչ ֆունկցիա մենք օգտագործեցինք։ Եկեք սա ես այսպես անեմ, որպեսզի ավելի պարզ լինի։ Ահա։ Մենք գրել ենք function declaration։ Ահա։ Հիմա որ արդեն օգտագործենք function expression, կհասկանանք, որն է իրենց տարբերությունը։ Եկեք այստեղ այս նույն բանը արդեն գրենք function expression եղանակով։ Function expression եղանակը հայտարարում է հետևյալ ձև։ Function expression-ը հայտարարելուց առաջ վերագրվում է ինչ որ փոփոխականի։ Եկեք այստեղ ես գրեմ let say hi, հավասար է function console.get.log։ Եկեք այստեղ գրենք function expression։ Եվ սովորական եղանակով արդեն կանչենք say hi։ Հիմա տեսնենք ինչ կլինի։ Վերադառնանք եւ տեսնենք, ահա մեր ֆունկցիան լրիվ նորմալ աշխատում է։ Հիմա տեսեք ինչ տարբերություն կա function expression-ի, ահա function expression-ի եւ function declaration-ի մեջ։ Տեսեք, function expression-ը հայտարվում է հետեւյալ եղանակով. ֆունկցիան վերագրվում է փոփոխականի։ Իսկ function declaration-ը հենց հայտարվում է ֆունկցիայի մեջ, այսինքն անունը վերագրվում է հենց ֆունկցիային։ Իսկ function expression-ը արդեն փոփոխականին։ Մենք գիտենք, որ փոփոխականները ինչպես են աշխատում, մանավանդ let փոփոխականները հասանելի են միայն իրենից ներքև։ Հիմա եկեք, ահա այս 4 հատը, եկեք սա ես մաքրեմ, եւ այս say-ը տեղափոխենք արդեն վերև։ Տեսեք, ինչ եմ ես արել այստեղ, ես ֆունկցիան կանչել եմ նախքան իրեն գրելը։ Այսինքն, այստեղ որ կարդում է ինտերպրետատորը, տեսնում է ինչ որ ֆունկցիա է կանչված, որը դեռ մենք չենք էլ գրել։ Հիմա տեսնենք ինչ ձև կաշխատի, վերադառնանք։ Տեսնում ենք, որ նորմալ աշխատում է, նորմալ տպում է։ Հիմա եկեք այս նույն բանը արդեն անենք function expression-ի հետ։ Հիմա տեսնենք, որ արդեն մեր function expression-ը չի տպել եւ ունենք մենք error։ Ահա տեսնենք։ Say hi-ը դեռ գրված չի։ Այստեղ տեսնում ենք, որ մենք օգտագործել ենք say hi function, կանչել ենք, բայց ինքը դեռ գրված չի։ Երբ որ ես իրան արդեն տեղափոխեմ ներքև, արդեն մեր say hi function-ը կաշխատի, քանի որ սա արդեն ինքը կարդացել է։ Թարմացնենք եւ տեսնենք։ Այսինքն այստեղ մի ինչ տարբերություն հասկացանք մենք function expression-ի եւ function declaration-ի միջեւ, որ function expression-ը, որը հայտարվում է փոփոխականով, հասանելի է միայն իրենից ներքև, իսկ function declaration-ը հասանելի է կոդի ցանկացած մասում։ Սա շատ կարևոր է հիշել եւ շատ կարևոր է, որպեսզի այս երկուսը կարողանանք մենք տարբերենք։ Հետագայում այս երկուսի հետ էլ մենք աշխատելու ենք։ Շարունակենք եւ ուսումնասիրենք արդեն մնացածը, տեսնենք ինչ հատկություններ ընդհանրապես կան, ինչպես մենք կարող ենք աշխատել ֆունկցիաների հետ։ Կարող ենք նաեւ մեր ֆունկցիաների անունները փոխել, այսինքն վերագրել մեկ այլ անունի, ինչպես որ դա անում ենք արդեն փոփոխականների հետ։ Եկեք i hence as say hi-ը function expression-ը արդեն փոխենք։ Կարող ենք այսպես անել let say hello, հավասարը say
Հայ։ Հիմա տեսեք, այստեղ շատ կարևոր է հիշել, որ երբ որ մենք արդեն վերագրում ենք նոր փոփոխականի, այսինքն մեր ֆունկցիան ունի արդեն այլ անուն, մենք այստեղ չպետք է արդեն դնենք IS փակագծերը, IS փակագծերը երբ որ դնենք, մեր ֆունկցիան արդեն կկանչի։ Բայց այդպես մենք չպետք է անենք, մենք ուղղակի IS մեր փոփոխականը, ֆունկցիայի փոփոխականը վերագրում ենք նոր փոփոխականի։ Հիմա եկեք տեսնենք ինչ արդյունք ենք ստացել։ Տեսնում ենք լրիվ նույնն է։ Եկեք say hello-ով կանչենք արդեն։ Տեսնում ենք արդեն երկու հատ function expression կա։ Հիմա ենթադրենք, եթե մեզ պետք է որ արդեն մեր հին անունով ֆունկցիան L չլինի, մենք կարող ենք դա արդեն null դարձնել, say hi հավասար է նալի։ Եվ այստեղ մեզ արդեն խնդիր կտա, երբ որ մենք սա կանչենք, եկեք տեսնենք։ Ահա, տեսեք, արդեն մեր խնդիրը կտա, որովհետև ասում է say hi-ը գոյություն չունի արդեն, քանի որ say hi-ը արդեն null է, իսկ մենք գիտենք, որ երբ որ մենք null ենք սարքում, ինքը զրոյացնում է։ Եկեք այստեղ ես say hi-ը արդեն ջնջեմ, քանի որ say hi-ը արդեն այստեղ null ենք սարքել, վերագրել ենք null-ի, տեսնենք արդեն մեր գործողությունը կատարվել է ընդամենը 1 անգամ։ Այսինքն մեր ֆունկցիան արդեն ունի նոր անուն, դա say hello-ն է, ու ես դա արդեն օգտագործել եմ։ Նույնը կարող ենք անել նաև function declaration-ի հետ, այսինքն փոխել իր անունը, եկեք դա էլ անենք։ Անենք հետևյալ եղանակով, առանց փոփոխական, նոր փոփոխական հայտարարելու, new say-ը հավասար է say։ Այստեղ էլ եւս մեկ անգամ հիշում ենք, որ մենք չենք դնում այսա, երբ որ մենք դնենք սա, մեր ֆունկցիան արդեն ինքը կհամարի, որ ֆունկցիա ենք կանչում, ջնջում ենք, ու այստեղ արդեն կանչում ենք new say-ը։ Տեսնենք, երկու անգամ աշխատեց hello javascript-ը։ Հիմա այստեղ տեսեք, երբ որ ես say-ը դարձնեմ null, տեսնենք ինչ կստանանք։ Հիմա տեսնենք, որ մեր ֆունկցիան էլի աշխատում է, ինչի համար, քանի որ ֆունկցիան, ահա, կանչվել է վերևում, նախքան null դառնալը։ Հիմա եթե ես այստեղ եւս մեկ անգամ ես say կանչեմ, արդեն այստեղ իմ ֆունկցիան null է։ Ահա, հիմա եկեք տեսնենք, խնդիրը տվեց, որովհետև արդեն ֆունկցիան null է ու դրանից հետո կոդը արդեն սա չի կարդա։ Եկեք սա ես արդեն ջնջեմ, say-ը ջնջեմ ու տեսնենք, որ մեր մնացած ֆունկցիան արդեն կսկսի աշխատել։ Հուսով եմ այսքանը պարզ էր, իսկ մենք շարժվենք առաջ ու ծանոթանանք ֆունկցիաների տեսանելիության հետ, հասկանանք ինչքան տեսանելիության սահման ունեն ֆունկցիաները։ Եկեք ես global, այսինքն արդեն ֆունկցիայից դուրս հայտարարում եմ նոր փոփոխական, let name-ը հավասար է Արամ։ Հիմա եկեք այս մեր name-ը կանչենք ֆունկցիայի ներսում, այսինքն եկեք console log անենք ուղղակի name-ը log name։ Հիմա տեսնենք ինչ արդյունք կստանանք, թարմացնենք, ահա, տեսնենք, որ մեր name-ը լրիվ նորմալ աշխատել է։ Հիմա եթե մենք այս console log name-ը նաև դրսում կանչենք, ահա այստեղ, ահա, տեսնենք, որ երկու անգամ աշխատել է, ոչ մի խնդիր, այսինքն մենք ինչ հասկացանք, որ երբ որ մենք գլոբալ փոփոխականներ ենք հայտարարում ֆունկցիայից դուրս, դրանք ֆունկցիայի ներսում նույնպես մեզ հասանելի են։ Եկեք այս name-ը ես ջնջեմ եւ այստեղ ֆունկցիայի ներսում գրեմ նոր փոփոխական։ Եկեք այստեղ անենք հետեւյալ եղանակով. Էլի գրեմ let name-ը հավասար է անի։ Հիմա տեսնենք մեզ ինչ կտա, ես ունեմ երկու նույն անունով փոփոխական, let name-ը եւ այստեղ let name-ը։ Ուղղակի մեջի արժեքները արդեն տարբեր են։ Հիմա տեսնենք մեզ որ name-ը կտպի։ Հիշեցնեմ, որ ֆունկցիայի ներսում, երբ որ մենք կանչում ենք փոփոխական,
Գլոբալ փոփոխականները, սրանք կոչվում են գլոբալ փոփոխականներ, ֆունկցիայի ներսում նույնպես մեզ հասանելի են։ Հիմա եկեք տեսնենք։ Մեզ տպել է Անի։ Հասկանանք ինչի համար։ Առաջինը, երբ որ մենք կանչում ենք ինչ-որ փոփոխականի անուն, որը հայտարարել ենք ֆունկցիայի ներսում, առաջինը նա ման է գալիս ֆունկցիայի մարմնում, այսինքն ֆունկցիայի ներսում։ Գտավ փոփոխականը, միանգամից տվեց եւ կանչեց։ Եթե չի գտնում ինքը ֆունկցիայի ներսում տվյալ փոփոխականը, որը որ մենք կանչել ենք, ինքը ֆունկցիայի սահմաններից, այս ձևավոր փակագծերից դուրս է գալիս եւ արդեն փնտրում է գլոբալ։ Դուրս է եկել, տեսեք, ու արդեն գլոբալ ման է եկել եւ գտել է։ Հիմա եթե ես սա արդեն հանեմ, մեկնաբանը, տեսնենք, որ արդեն կկանչի Արամը։ Ահա։ Կանչել է Արամը։ Այսինքն, այստեղ մենք ինչ հասկացանք, առաջինը ինքը փնտրում է ֆունկցիայի ներսում։ Եվ երկրորդ կարևորը, որ հասկացանք, ֆունկցիայի ներսի փոփոխականները դրսում մեզ հասանելի չեն։ Եթե դրսում մեզ հասանելի լինեին ֆունկցիայի ներսի փոփոխականները, մենք կստանայինք error, ինչի համար, որովհետև նույն անունով փոփոխականները մեզ կտային խնդիր, որովհետև հայտարարվել էին let-ով։ Եկեք այսպես անեմ, այստեղ գրեմ let age-ը հավասար է 15։ Հիմա փորձեմ ես age-ը արդեն դրսում ֆունկցիայից դուրս կանչել։ console.get_log, այսինքն տպեմ console-ում age։ Հիմա տեսնենք ինչ կստանանք։ Տեսնում ենք, որ մենք ստանում ենք խնդիր, error, ասում է տենց փոփոխական not defined, հայտարարված չի։ Բայց մենք գիտենք, որ հայտարարված է, ուղղակի ինքը գտնվում է ֆունկցիայի ներսում։ Այստեղ արդեն մենք հասկացանք, երբ որ ֆունկցիայի ներսում մենք հայտարում ենք փոփոխական, այդ փոփոխականը հասանելի է միայն ֆունկցիայի սահմաններում։ Գրեմ console.get_log age, այս age-ը արդեն կտպի։ Եկեք այս error-ը ես մաքրեմ, որպեսզի error չունենանք, տեսնենք age-ը տպել է, ինչի համար, որովհետև ինքը գտնվում է ֆունկցիայի սահմաններում, ֆունկցիայի այս ձևավոր փակագծերի մեջում։ Եթե դրսում եմ ես իրան հայտարում, ֆունկցիայում դա արդեն հասանելի է։ Եվս մեկ անգամ կրկնենք, դրսում հայտարարված փոփոխականը հասանելի է ֆունկցիայի ներսում։ Ֆունկցիայի ներսում հայտարված փոփոխականը դրսում մեզ հասանելի չէ։ Հուսով եմ, սա պարզ է, սա շատ կարևոր է, որ դուք հիշեք, որպեսզի կարողանաք սկսել գործողություններ անել ֆունկցիայի փոփոխականների հետ, նաև գլոբալ, ինչպես նաև լոկալ, որոնք հայտարված են ֆունկցիայի ներսում։ Դե ինչ, հուսով եմ այսքանը պարզ էր։ Մենք այս դասին ծանոթացանք ֆունկցիաներից երկուսի՝ function expression եւ function declaration-ի հետ։ Հասկացանք իրենց աշխատելու եղանակը, ինչպես նաեւ ծանոթացանք տեսանելիության դաշտի հետ։ Մյուս դասին կծանոթանանք արդեն ֆունկցիաների պարամետրերի հետ եւ կծանոթանանք նաեւ row function-ի հետ։ Այս դասին արդեն այսքանը, մենք կհանդիպենք արդեն հաջորդ վիդեո դասին։ Միշտ նոր հանդիպում, հաջողություն։